հայտարարել, որ ձեր հնարավոր հաղթանակի դեպքում մեկնելու եք Մոսկվա։ Ինչու եք առաջին հենց Մոսկվա գնում։ Նախ առաջինի երկրորդի հարց չի, Մոսկվա էլ եմ մեկնելու, Վաշինգտոն էլ եմ մեկնելու, Բրյուսել էլ եմ մեկնելու, Փարիզ էլ եմ մեկնելու, Թբիլիսի էլ եմ մեկնելու, ասել եմ նաև, որ հույս ունեմ, որ նաև հնարավորություն կունենամ մասնակցելու Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովին Բաքվում, եւ մենք պատրաստվում ենք լիարժեք մեր միջազգային հարաբերությունները զարգացնել, Մոսկվա էլ եմ մեկնելու։ Միստր Փաշինյան, միստր Փաշինյան։ Ես լարվածություն չեմ տեսնում, դա արհեստական լարվածություն է։ Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները ունեն ինստիտուցիոնալ խորք եւ հենված են փոխադարձ հարգանքի վրա։ Ընտրական Հայաստանում գործող որոշ ուժեր իրենք փորձում են լարվածություններ ստեղծել Հայաստան-Ռուսաստան հարաբերություններում։ Այդ լարվածությունները չեն ստեղծվում այն պարզ պատճառով, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի Միստր Փաշինյան, for Reuters.